Ողջույն եմ բարեկալուս 24 News-ի աղավար, եթերում հարցազրույցն է, մեր հյուրն է Երևանի քաղաքապետի տեխնացու Հայկ Մարությանի ներկայացուցիչ Հակոբ Կարապետյանը։ Հակոբ, ողջույն, շնորհակալ եմ զրույցին հավեսան համար։ Հակոբ, դուք քաղաքապետ Մարությանի մամուլի քարտուղարն եք, բավականին ակտիվ մամուլի քարտուղար, հետո երբ որ Մարությանը տեղի ունեցավ Մարությանի իմպիչմենթի գործընթացը, գնացիք նորից լրագրողական խմբագրական աշխատանքի, հիմա երբ Մարությանը փորձում է վերադառնալ, դուք նորից միացաք նրան, ճիշտ եմ նկարագրում ժամանակագրությունը։ Այո, շնորհակալություն հրավերի և ճիշտ նկարագրելու համար ժամանակագրությունը։ Այո, ես 3 տարի աշխատեցի Մարությանի թիմի հետ քաղաքապետարանում և իմպիչմենտից անմիջապես հետո դուրս եկա և շարունակեցի զբաղվել իմ սիրած գործով, լրագրությունով։ Գնացի Միացյալ Նահանգներ և այնտեղ շարունակեցի և այնտեղ այդպես վերապատրաստում և ուսման գործընթաց անցա և ուզում էի զբաղվել, անկեղծորեն զբաղվել լրագրողական գործունեությամբ և փաստերի ստուգման հարթակում շարունակել գլխավոր խմբագրի պարտականություններ, բայց ցավոք է նրա համար, որ նախ իմ ներքին կաշկանդվածությունը թույլ չտվեց շարունակել, և երկրորդը նաև որոշակի ճնշում էի զգում, այսպես հոգեբանական ճնշում էի զգում, որտև փաստերի ստուգման հարթակի ցանկացած հետաքննություն կամ փաստերի ստուգում հոդված, որը բացահայտում էր ուրեմն իշխանությունների չարաշահումները, վարչական ռեսուրսի կիրառումը կամ իշխանությունների օգտին մեդիադաշտում արված ոչ համաչափ կամ ոչ բարեխիղճ քարոշչությունը, ցանկացած այդպիսի բացահայտման դեպք ուրեմն իշխանական քարոզիչների մասնավորապես կողմից ներկայացվում էր որպես կողմնակալ, հաշվի առնելով իմ անձը և իմ մասնագիտական բեքգրաունդը, և ես ստիպված եղա ուրեմն թողնել փաստերի ստուգման հարթակում գլխավոր խմբագրի պաշտոնը, և արդեն մի քանի օր է, որ ամեն դեպքում և շարունակելով, հա, այդ փորձելով շարունակել ինչ-որ դիմագրավել այդ իշխանական առանց չափազանցության կեղտոտ քարոզչությունը այս ընտրությունների ընթացքում, միացել եմ, այո, Մարությանի թիմին մամուլի հետ աշխատանքների հարցում։ Եվ մասնակցում եք քարոզչությանը։ Որպես կամավոր, ուզում եմ դա շեշտել, որպես կամավոր, այո, համոզմունքներից ելնելով, նախ ինձ այս փուլում ինչ-որ կերպ իրացնելու մղումով, և նաև ինչու չէ, իհարկե, իմ ընկերական կապերի, ընկերական պարտքի բերումով, և նաև իմ նախկին ղեկավարի Հայկ Մարությանի հետ, որի հետ ես բավական լավ հարաբերություններ ունեմ, նաև նրան աջակցելու մղումով։ Հետևելով ձեր Facebook-յան էջին, դուք հիմա պարբերաբար զբաղված եք իշխանության դեմ հակակարոշությամբ, այսինքն նրանք ինչ-որ մի բան են հրապարակում, կամ նրանց հետ առնչվող ինչ-որ մարդի կամ այլ ինչ-որ մի բան են հրապարակում, դուք հերքում եք, բացահայտում եք, մի փոքր կուզեմ հենց սրա հետ կապված խոսել։ Խնդրեմ, տեսեք, դա անկեղծ ասած, ինչպես ասում են, այդ ինստիտուցիոնալ հիշողությունը մի քիչ դաժան բան է, և ինքը անընդհատ քեզ ստիպում է հիշել բաներ, որոնք որ նույնիսկ դու չես էլ ուզում հիշել։ Եվ երբ ենթադրենք, հա, ամենաչարչրկված և տարածված թեման վերջին շրջանի, և երբ տեսնում ես, թե ինչպես այդ մարդիկ ուրեմն այդպես ամբռնազբոս կերպով կարմիր լենտեր կտրում և, չգիտեմ, ավտոբուսներ քշում, և դա ներկայացնում կոնկրետ բացառապես, հա, օքեյ, մենք խոսում ենք թիմային աշխատանքի մասին, քաղաքական թիմի աշխատանքի մասին, քաղաքապետարանի տեխնիկական թիմի աշխատանքի մասին, և երբ դուք ասում եք, զբաղվում ենք հակակարողչությամբ, զբաղվում ենք իշխանության ագրեսիվ քարոզչության և մանիպուլյացիայով ու ապատեղեկատվությամբ հագեցած քարոզչության դիմակայելով ընդհանրապես։ Իսկ ինչ է կարծում, որ այդ իշխանության մոտեցումը ագրեսիվ է, Հայկ Մարությանին են դիտարկում որպես հիմնական հավակնորդ հաղթող։ Տեսեք, նույն փաստերի ստուգման հարթակի արված վերջին հետաքննություն, իդեպ իմ դուրս գալուց հետո հրապարակված հետաքննությունում շատ հստակ երևում է, որ օգոստոսի 8-ից հետո, դա այն օրն էր, երբ Հայկ Մարությանը հայտարարեց քարոզարշավին միանալու մասին, ուղիղ օգոստոսի 8-ից հետո ակտիվանում են տասնյակ Facebook-յան էջեր, որոնք
միանման կամ գրեթե նույնաբովանդակ գրառումներ են անում, ուրեմն իշխան միաժամանակ իշխանության դրական քարոշչության եւ հայտարարության դեմ հակակարոշչությամբ։ Այդտեղ կա եւ կեղծիկ, եւ կա փաստերի մանիպուլյացիա, եւ կա ուղղակի այն աղաղակող դեպքը, երբ ինչ որ բանից հա ստորագրման արարողությունից Հայկ Մարությանին հանել էին եւ ինչ որ վեց ձեռքանի մարդկանց էին ավելացրել եւ դա պատահական չի, իհարկե ինչքան էլ կարող ենք ասել, որ ինչ որ գարաժներում նստած են ԿՊ-ին երկրպագող ենթուզիաստ երիտասարդներ եւ անշահ խնդիր կերպով դա անում են, հա, բայց նույնիսկ եթե այդպես է, այդ կոնտենտով ակտիվ կերպով կիսվում են իշխանության ամենաբարձրաստիճան ներկայացուցիչները։ Հիշեցնեմ, դա քաղաք պայմանագիր կուսակցության փոխնախագահ Վագն Ալեքսանյանը, քաղաքապետի տեղակալներ, ավական տեխնացուներ եւ այլն։ Ուզում եմ երկրորդել իմ գործընկերոջը Պետրոս Ղազարյանին, մի հետ միտքը ասել, որ այդ դեպ Հայկ Մարությունը տարածել էր, ասում է ԿՊ-ն երբ հաղթում էր, Հայկ Մարությունը միացավ իրենց, երբ ԿՊ-ն պարտվեց, Հայկ Մարությունը թողեց, երբ պարտվում էր, թողեց ու հեռացավ։ Նաև հավելեմ, այն պնդումը, որ էլի օթոմ արկախված է, որ Հայկ Մարությունը որպես Հայկ Մարություն քաղաքական արժեք չունի, ինքը քաղաքապետ է ընտրվել ԿՊ-ի Նիկոլ Փաշինյանի շնորհիվ։ Եվ այն բոլոր աշխատանքները, ինչա որ վերագրվում է իրեն, դա ինքը միայնակ չէր կարողանալ, դա թիմն է արել, դա համակարգն է արել, դա քաղաքապետարանի աշխատակազմն է արել, ինչ որ մի մասը Ավինյանն է արել։ Նախ մենք խոսում ենք 18 թվականի Հայկ Մարությանի մասին, թե խոսում ենք 23 թվականի Հայկ Մարությանի մասին։ 18 թվականի Հայկ Մարությանին, այո, հանրությունը ճանաչում էր հիմնականում որպես հաջողված դերասան, և բացի դրանից նաև, այսինքն կներեք, երկնքից չընկավ ուղիղ 2018 թվականի հրապարակի մեջտեղը Հայկ Մարության, այլ տասական թվականների սկզբներից, երբ դեռ քաղաքացիական դերասաններից մեկն է, հումորիստներից մեկն է։ Այո, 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 չէ, բացի դրանից, այսինքն այո, բացի դրանից 2010-ական թվականների սկզբին տեղի ունեցած առանց չափազանցության թերևս բոլոր քաղաքացիական շարժումներին, մաշտոցի պուրակ, չգիտեմ, տրանսպորտի թանկացման դեմ պուրակ, էլեկտրիկ ակցիաներ, էլեկտրիկ Երևան եւ այլն, նույնիսկ Սարի թաղի դեպքեր, որոնց շատ վերապահումով կարելի է վերաբերել, այսինքն այդ դեպքերի բովանդակությանը, հա, եւ բայց ամեն դեպքում բոլոր ակտիվ քաղաքական քաղաքացիական process-ներին Հայկ Մարությանը մասնակցել է ոչ որպես ուղղակիորեն քաղաքական գործիչ, եւ այո, նորամուտը որպես քաղաքական գործիչ տեղի է ունեցել տեղի է ունեցել 18 թվականին եւ 13-ը, բայց այստեղ մի քիչ բանը պալկա ադվուխ կանցախ ռուսերեն, երկու ծայրանի փայտ է այդ պնդումը, եւ ինչքան ուրեմն քաղաքացիական պայմանագիրը իր քաղաքական բեքգրաունդով եւ իր լիդերով ընդգծված Նիկոլ Փաշինյանով Հայկ Մարությանի քաղաքապետ դառնալը հնարավոր դարձրեց, այնքան էլ Հայկ Մարությանը իր կերպարով, իր դրական վարկանիշով, իր դրական կերպարով օգնեց այդ թիմին հեղափոխություն անել եւ առաջին մի քանի տարիներին շատ լուրջ, ուրեմն արհավիրքներին, մարտահրավերներին դիմագրավել։ Այստեղ շատ տեղին կլիներ հիշել 2012 թվականի Նիկոլ Փաշինյանի մի հայտարարությունը, վստահ եմ շատ լավ կհիշեք, այն ժամանակ երբ տեղի ունեցավ խզումը Փաշինյանի եւ Հայազգային կոնգրեսի միջեւ, կոնգրեսականները այդպես մեղադրում էին նրան կոնգրեսից թռնելու համար, ասում էին Փաշինյանը Տեր Պետրոսյանի ջանքերով, Պետրոսյանի Տեր Պետրոսյանի շնորհիվ մարդ դարավ, զուտ քաղաքական իմաստով եմ ասում, պատգամավոր դարձավ եւ հիմա ազնիվ չէ, ուրեմն մի քանի ամիս անց լքել այդ նավը, իսկ Նիկոլ Փաշինյանը պատասխանեց, որ ինչքան որ ես ՀԱԿ-ի ցուցակով դարձա պատգամավոր, այնքան էլ ՀԱԿ-ը իմ մասնակցության շնորհիվ դարձավ խորհրդարանական ուժ, եւ ես չեմ կարող չհամաձայնել Փաշինյանի այդ պնդման հետ։ Նիկոլ Փաշինյանին պատասխանում եք Նիկոլ Փաշինյանով։ Փաշինյանին չեմ պատասխանում, այսինքն ձեր հարցին եմ պատասխանում, այո։
Ha, ինչ վերաբերում է կայացած քաղաքական գործիչ, կարծում եմ արդեն դրա համար 18 թվականի եւ 23 թվականի Հայկ Մարությանին, որ համեմատենք, արդեն այս տարիների ընթացքում եւ քաղաքական փորձառությունը եւ այդ վարչական կառավարման ոլորտում նավը չի լքել։ Կդառնա արդեն երկու անգամ ես այդ հարցին պատասխանում եմ Փաշինյանի ցիտատով։ Ես կարծում եմ, որ քաղաքացիական պայմանագիրն է լքել նավը, քաղաքացիական պայմանագիրն է լքել Հայկ Մարությանին եւ քաղաքացիական պայմանագիրն է լքել հեղափոխության նավը ընդհանուր առմամբ։ Այսինքն, այն շրջանում 20 թվականի, 19 թվականի կեսերից իրականում եւ այդ խզումը մամուլում էլ մենք կարող ենք մամուլի հրապարակումները այդ շրջանի որ վերընթերցենք, չի կարողանում թիմում աշխատել, սոցիոպատա, մարդկանց հետ այդքանը չի սիրում շփվել, թիմային աշխատանք չի կարողանում իրականացնել։ Նախ քաղաքական գործիչների ոճը, հա, հանրության հետ շփման ոճերը տարբեր են, բազմաթիվ մամուլի հետ շփումներ կան, Հայկ Մարությանը փողոցով հանգիստ քայլում է եւ մարդկանց հետ, այսինքն պատկերել է պատկերացնել, թե ինչ քանակի մարդիկ են ճանաչում նրան եւ զրույցի են բռնվում շատ ժամանակ այդպես, ուրեմն սիրո եւ երախտիքի խոսքեր, երբեմն նաեւ ինչ որ հարցերում քննադատական մոտեցում կամ ինչ որ բաներ են ուզում իմանալ կամ ինչ որ բան են խնդրում։ Քարոզարշավին միացել է Նանե Իսրայելյանը։ Քարոզարշավին, այո, եթե նկատի ունեք երիտասարդ տիկնոջը, որը ներկայացնում է որպես լրագրող, այո, դա շատ հետաքրքիր դրվագ էր Քարոզարշավին։ Եվ ոնց որ թե Հայկ Մարությանը դիմացավ։ Հա, կարծում եմ վատ չէր։ Հայկ Մարությանի ընտանիքի մասին։ Խնդրեմ։ Մի բավականին վիճարկելի միտնախ իան ինչի մեջ են մեղադրում, ասում են ընտանիքին հեռացրել այստեղից, որպեսզի երեխաները չծառայեն հայկական բանակում։ Իսկ ինքը ինչ ասում, ասում է իրանք կմեծանան, կորոշեն ծառայեն թե չէ։ Երբանից որոշելով դարձավ ծառայելը, որոշելով լներ, մենք էլ չենք գնա, դուք չեք գնա։ Չէ, շատ հասկանալի է, որ Հայաստանի Հանրապետությունում զինծառայությունը պարտադիր է, և իդեպ Հայկ Մարության այդ պարտադիր զինծառայությունը իր ժամանակին անցել է, ի տարբերություն, կարծում եմ, հիմնական որոշ թեկնածուների, վստահ եմ շատ հեշտ կարելի է բացահայտել այդ ծառայացների ցուցակը չծառայացների, այսինքն Հայկ Մարությանը միգուցե այս առումով կարող է պատասխանել ինքն իր տեղ, այսինքն ինքը իր պարտքը կատարել է։ Մենք սիրով հրավիրում ենք։ Ինչ վերաբերում է, կփոխանցեմ հրավերը։ Ինչ վերաբերում է ընտանիքին, կարծում եմ այդ առումով էլ առիթ եղել է ներկայացնել դիրքորոշումը։ Կա մի շատ պարզ պատճառ, այստեղ ուզում եմ շեշտել։ Հայկ Մարությանը իր երեխաներին չի դարձրել Չեխիայի քաղաքացի։ Հայկ Մարությանը, Հայկ Մարությանի երեխաները ծնվել են Չեխիայի քաղաքացի, այն պարզ պատճառով, որ նրանց մայրը Չեխիայի քաղաքացի է։ Եվ այստեղ էլի ուզում եմ կրկնել, նաև իմ անձնական շփումներից, նաև Հայկ Մարությանի կինը ընտանիքում և ընդհանրապես իր մասնագիտական շրջանում խոսում է բացառապես հայերեն, երեխաները խոսում են բոլորը բացառապես կենցաղում բացառապես հայերեն, և այստեղ, այո, ես ստիպված եմ այդ ընտանեկան հարցին հետ կապված պարզաբանում տալ, թե Մարությանը դրա մասին արդեն խոսել է, այդտեղ, այո, զուտ տեխնիկական հարց է, որովհետև մորական կողմի ազգականներին ժամանակ առ ժամանակ այցելելու համար Չեխիայի ազնագիրը տալիս է առավելություն, եւ սա ընտանեկան հարց է եւ այո տեխնիկական հարց է։ Ինչ վերաբերում արդեն թե ինչպես իրենք իրենց կապը, իրենց հարաբերությունը կստեղծեն Հայաստանի Հանրապետության հետ, այո, այդ երեխաների չափահաս դառնալու դեպքում կամ բեռահասության ընթացքում կայացնելիք որոշման հարցն է, կարծում եմ, եւ նաեւ ես գիտեմ, եւ էլի կրկնում եմ Մարությանի ասածը ուրիշ մամուլի հետ ուրիշ շփումներում, որ տղաները, նու մեկը շատ փոքր է դեռ, ավակ տղան այդպես շատ ակտիվ կերպով նախնական զինվորական պատրաստություն անցնում է համապատասխան հարկում է, իսկ մա օբյեկտիվ պատճառներ ունի, որովհետեւ դա մեզ համար, մեր հասարակության համար բավականին ցավալի թեմա է, զգայուն թեմա է, որովհետեւ կա սոցիալական անարդարություն, ու այնպես է ստացվել, որ Պաշտոնյաններից գալի մասը, Պաշտոնյանների ընտանիքները փաստացի խոսափում են այդ պարտավորությունների, զինվորական ծառայությունից եւ այլն, եւ այլն, ու ձևավորվում է ինչ-որ արտոնյալների կաստա, եւ փաստորեն
բանակում ծառայում են հիմնականում անապահով ընտանիքների զավակները։ Այս խնդիրը կա, դրա համար էլ Հայկ Մարությանի այդ ընտանիքի հետ կապված դրվագը անթադ շեշտադրվում է։ Համաձայն չեք։ Իհարկե կա այդ խնդիրը։ Իհարկե կա այդ խնդիրը եւ այո, կա այդ արդարության զգացողության դեֆիցիտ, արդարության դեֆիցիտը այդ առումով, բայց եկեք սկսենք ազգային ժողովի падգամավորների, արական սերի падգամավորների ցանկը բացենք։ Բացենք Երևանի քաղաքապետարանում այսօր 5 տեղակալ կա, այդ թվում քաղաքապետի ԺՊ-ն, տեսնենք այդ 5-ից որ մեկն է ծառայել։ Բացենք քաղաքացիական պայմանագրի նախընտրական ցուցակը, առաջին 20 համարը, այնտեղ կարծեմ 12-13 տղամարդ կան, եւ տեսնենք թե նրանցից քանիսն են։ Այսինքն, եթե մենք ունենք հասարակությունում այդ խնդիրը, ուրեմն այդ խնդիրը պետք է քննարկել ավելի լայն կոնտեքստի մեջ միգուցե։ Եվ ես ասում եմ, եթե մենք խոսում ենք քաղաքական գործիչների մասին, ապա քաղաքական գործիչ Հայկ Մարությանը իր ժամանակին, իր ժամկետային զինվորական ծառայությունը համապատասխան զորամասում անցել է։ Այստեղ միանգամից, հա, ասեմ, հանուն անկեղծության, երբ խոսում են այսինքն ապագայի մասին, այդ ապագայի մասին էլ ասում ենք, երեխաները իրենց ծնված օրվանից ապրում են այստեղ, սովորում են պետական հանրակրթական դպրոցներում, այսինքն իրենք ըստ էության հայաստանցիներ են, հայաստանի քաղաքացիներ են եւ ապրում են հայկական միջավայրում։ Այս թեման հասկանալի է, հուսով եմ, չի բացվի այս թեման։ Այս վերջերս Facebook-ում մի գրառում կարդացի, մի քանի գրառումներ, ասում են տպավորություն կա, որ Հայկ Մարությանը հաղթելու մտադրություն չունի, ոչ էլ հավես ունի, ու այդ էս գործընթացի մեջ մտելա պարտքի զգացողությունից ելնելով, այսինքն հանուն խղճի, այսպես ասենք, հակառակ պարագայում ինչի զանգվածային միջոցառումները չի կազմակերպում, ինչի ավելի ակտիվ չի ներկայացվում նախընտրական կամպանիայի մեջ։ Ինչ հիմա այս համատեքստում, ասվածի համատեքստում հետաքրքիր նպատակը ինչի է կուզում հասնել, հաղթանակի, մանդատների, թե ուղղակի խղճի պարտքի, հանուն խղճի պարտքի։ Չէ, այդ պնդումը մասամբ է, ճիշտ, այո, պարտքի զգացողությունը շատ հստակ, այս աներկբա այդ հանգամանքը կա, այսինքն գիտեք, հանրային ծառայությունը իսկապես, ну, հասկանալի է, բոլորս էլ ինչ որ սեփական լավ իմաստով նկարտումները, ամբիցիաները ունենք եւ ուզում ենք մեր գիտելիքը մեզ ռեալիզացնել, մեզ իրացնել հանրային ծառայության ոլորտում, այ ես լինեի, այսպես կանեի, եւ դու փորձում ես դա անել, օգտագործել այդ շանսը եւ անել, հա, այդ հասկացանք, բայց արդեն երկրորդ անգամ այդ գետը մտնելուց առաջ, երբ դու գիտես, թե դա ինչ նյարդերի, ինչ ռիսկերի կամ կողմնակի էֆեկտների հետ է կապված, այստեղ այո, իսկապես ծանրու թեթև անելիս, եւ մենք էլ նաեւ Մարությանի հետ, մեր ընկերների հետ, մեր թիմակիցների հետ զրույցներում այդ թեր եւ դեմ կողմերը ծանրու կշիռանում, այդ պարտքի զգացողություն, պարտքի ֆակտորը իսկապես կա։ Եվ առավել եւս, եւ ոչ թե ոչ միայն, այլ առավել եւս հենց դրա համար էլ մենք մտադրված ենք հաղթելու, իսկ ինչու հանրահավաքներ չեն կանում, ինչու ագրեսիվ քարոշչություն չեն կանում, ինչու չունենք հազարավոր պաստառներ փողոցներում, կամ չունենք Facebook-յան գրառումներ, կամ չունենք լրատվամիջոցներում շատ մեծ ներկայացում, փող չունենք, այո, չունենք այն մարդկային եւ ֆինանսական ռեսուրսները, որոնք որ օրինակ կարող է թույլ տալ իրեն քաղաքացիական պայմանագրի կուսակցությունը, որը որ հաջողեցրել է, հաջողել է 509 միլիոն դրամ տպավորիչ թիվը, հերթ հասավ փողի ներկայացման մեջ Հայկ Մարությանը իր կյանքից մի դրվագ է պատմում, որ կենտրոնի իրենց տունը վարձով են տվել, գնացել են ուրիշտեղ, քանի որ գումարի խնդիր ա եղել, աշխատ պարգև ավճարներ ինքը չի ստացել, փողը չի երիկել եւ այլն, ու այս պատմության հետ զուգընթաց իրականությունում պարզ է դառնում, որ Հայկ Մարությանը հենց Չեխիայում մի քանի տասնյակ գույք ունի։ Սա երեսպաշտություն չի։ Մի քանի տասնյակ, կարծեմ հրապարակված է 21 միավոր անշարժ գույք։ 2 տասնյակ։ Էլ այո։ Այսինքն ինչ իմաստ ունի ներկայացման ժամանակ խոսալ այնպես, որ փող չկա, փողի խնդիր առաջացել եւ զուգահեռ իրականությունում կա 20-ից ավելի գույք։ Տեսեք, այնտեղ հիմնական գաղափարը, եթե երկու բառով ասենք, այն կոնտրաստներ, որը կար նախորդ
քաղաքապետերի ընկալման եւ այս քաղաքապետի ընկալման միջև։ Նախորդ քաղաքապետերը քաղաքապետ դառնալով բազմապատկել են իրենց գույքը եւ դրամատիկ կերպով բարելավել են իրենց կենսամակարդակը։ Հայկ Մարությանը իր քաղաքապետության շրջանում վատարացրել է իր գույքային վիճակը, իր ֆինանսական վիճակը եւ ընդհանրապես իր կենսապայմանները վատարացել են։ Այդտեղ կարծում եմ ներկայացման այդ հատվածում գեղարվեստորեն դա է, այդ կոնտրաստն է փորձանում ցույց տալ, իսկ արդյոք չգիտեմ աղքատ մարդեր կամ չգիտեմ ինչ որ սով էին քաշում, կարծում եմ իհարկե դա այդպես չէ։ Ինչ վերաբերում է Չեխիայի գույքերին, ես ինչքան գիտեմ, դրանք հիմնականում կամ ամբողջովին դրանք վարկային միջոցներով ձեռք բերված բաներ են եւ այնտեղ իրանք տրվում են վարձակալությամբ եւ իրենց ծախսերն են փակում եւ այլն։ Այսինքն այստեղ զուտ հարցը դա է եւ ի դեպ 21 միավոր գույքը, դա էլ ուզում եմ շեշտեմ, որ դա, ասենք, չգիտեմ, տունը իր ավտոտնակով հաշվում է 2 միավոր գույք։ Այն մի հատվածում տունը իր դիմացի, չգիտեմ, այտենց 21 տուն ու այդպես, չէ, այդպես 7 տուն իր այդ մանրամունր նկուղով, գարաժով, այդ Չեխիայի օրենսդրությամբ այդ միավորները համարվում են որպես առանձին։ Այո, կարծեմ 5 Չեխիայում, 2 Ավստրիայում։ Այո։ Այդ գույքը կարծում եմ, ու ասում եք, որ փոխ չկա քարոզարշավի համար 96-7, չէ, այդ գույքը ոչ կուսակցության գույքն է, ոչ էլ քաղաքական ուժի, քաղաքական թիմի գույքն է, քաղաքական թիմում էլ կան իհարկե բարեկեցիկ մարդիկ, հաջողակ բիզնեսմեններ եւ փող կա այնքան, որքան որ երևում է, որ կա, այսինքն 509 միլիոն դրամ նախընտրական քարոզչությանը ուղղելու համար փող հաստատ չկա։ Այդ գումարի աղբյուրներ չէր կարելի գտնել ինչ որ այստեղ ուրիշ դիլեմայի առաջ ենք կանգնում։ Իհարկե կան գործարարներ, իհարկե կարելի է գտնել գործարարներ, որոնք քաղաքականապես քո հետ համախոհ են, բայց նաև էլի Մարությանի հետ, պարոն Մարությանի հետ զրույցներում մենք հանգում ենք այն մտքին, որ ինչքան դու ակտիվ կերպով ներգրավես բիզնեսին քո քաղաքական նպատակների մեջ, այնքան հետո բիզնեսը ակտիվ կերպով կփորձի միջամտել քո քաղաքական որոշումներին։ Իսկ մենք հնարավորինս փորձում ենք անկախ լինել այդ միջամտությունից։ Մենք ֆիքսել ենք, որ դեռևս քաղաքապետ եղած ժամանակ Հայկ Մարությանը ոնց որ մի քիչ սոցիալ-դեմոկրատ էր։ Եվ կարող ենք ասենք, հա, ի դեպ, նաև այն կուսակցությունը, այն մեր գործ սոցիալ-լիբերալ կուսակցությունը։ Այո, այն կուսակցությունը, որի հետ Հայկ Մարությանը հիմա մասնակցում է ընտրություններին, իր կանոնադրությամբ, իր հրճակած գաղափարներով սոցիալ-լիբերալ կուսակցությունը եւ դա անուրադարձ է։ Ինչ ընդհանրություն կարա դա։ Նաև այդ պատճառով եւ ոչ միայն այդ պատճառով Հայաստանում քաղաքական դաշտ, ես մաքսիմալ անկեղծ կփորձեմ լինել այս հարցի պատասխանի դեպքում, ախքին նախորդ հարցերին էլի ազդիվ իհարկե, այստեղ տեսեք, այո, երիտասարդ կուսակցություն է, երիտասարդ անդամներով, գրեթե ոչ ոք չի ճանաչում ոչ կուսակցությունը, ոչ այդ մարդկանց, սա կարող ենք համարել թերություն, բայց նաև կարող ենք համարել առավելություն։ Այո, ստեղծել զրոյից մի քանի ամսվա ընթացքում կուսակցություն, դա նույնպես ինչ որ արեստական որոշում կլիներ։ Միանալ ինչ որ հին եւ հին վատ իմաստով չասեմ հին, բայց հայտնի քաղաքական դեմքերին, սա նույնպես ոչ նպատակահարմար համարվեց, որովհետեւ մենք իսկապես մենք ուղղակի այնպես տխուր փորձառություն ունենք, երբ որ ինչ որ քաղաքական ծանրքաշային կամայականորեն միանում է այսինչ փոքր կուսակցությանը, հետո այդ կուսակցությունը մեծանում, փկվում, նկատի ունեք, ինչքան գիտեմ, քաղաքացիական պայմանագիրը հենց Փաշինյանն է ստեղծել։ Նշանականներից եկած բանակցներ, բայց անուններ չեմ հասկացա։ Հասկացա։ Այս փորձառությունը հասկացա։ Հուսով եմ, որ այդ փորձառությունը չի կրկնվի, ամենայն դեպս համագործակցության մասին, Հակոբ։ Կա օթոմ առաջարկ, ընտրել մի միասնական տեխնացու, մնացածը ինքնաբացարք եւ փորձել իրականացնել քաղաքում իշխանապողությունս։ Համագործակցության ինչ որ նշաններ, ազդակներ այլ ուժերի հետ նշмарվում են։ Անկեղծ ասած, այդպիսի, то есть ինչ որ թե որոշել եք բոլորին հարցերը, պլատֆորմներ, ֆորմատներ, այդպիսի քննարկում չկա,
որևէ քննարկում չկա, շատ հստակ ասվել է սահմանը, թե որտեղ կարող է լինել համագործակցությունը, բացառվում է համագործակցությունը քաղաքացիական պայմանագրի հետ։ Մնացածի հետ։ Մնացածի հետ այս փուլում կարծում եմ, որ նպատակահարմար չէ, այսինքն իսկապես չկա խոսակցություն, չկա քննարկում։ Մենք ընտրությունը տեղի կունենա, կտեսնենք ինչ կոնֆիգուրացիա է ձևավորվում, ինչպես են բաշխվում ձայները, եւ այն ժամանակ արդեն կհասկանանք, թե հասկանալի է, որ գերխնդիրը այն է, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության թեկնածուն եւ մասնավորապես այս թեկնածուն եւ հատկապես այս թեկնածուն չդառնա քաղաքապետ։ Ենթադրենք Մարությունը դառնում է քաղաքապետ։ Հետո ինչ արնելու։ Չէ՞ կարծում որ քաղաքը պարալիզացնելու եք։ Առանց կառավարության այդ համագործակցության, կառավարության այդ հակամարտային հարաբերություններով ո՞նց է կարողանալու կառավարել քաղաքը, եթե բյուջեի կեսից ավելին գալիս է կառավարությունից Երևանի։ Ես հակամարտկային բառի հետ համաձայն եմ։ Հակամարտկային չէ, հակամարտային։ Ահ, ներողություն։ Նույնիսկ հակամարտայինի հետ համաձայն չեմ այն իմաստով, որ նույնիսկ ընդդիմության մեջ լինելով կարելի է համագործակցել հենց այն զսպումների մեխանիզմը աշխատացնելու միջոցով։ Ի վերջո, երբ դու գալիս ես քո սեփական թիմով եւ քո սեփական քաղաքական մանդատով, ներողություն, բայց 1 միլիոնանոց քաղաքում քաղաքապետի հետ այդպես արճակատման գնալը, չեմ կարծում, որ հեշտ գործ կլինի, չեմ կարծում, որ մեր քաղաքի բնակիչները եւ ընտրողները կհասկանան եւ ըմբռնումով կմոտենան այդ դեպքին։ Հարցանը կարող է դառնալ հայկական Զելենսկի կոլեգաները։ Ինչ իմաստով։ Հետո Երևանում հաղթելուց հետո ներքաշվել համապետական ընտրական գործընթացի մեջ, արդեն դառնալ վարչապետ, ընդհանուր առմամբ թե ինչ քաղաքական ճակատագիր ունեցավ նախագահ Զելենսկին իր նախագահությունից հետո, ես ասում եմ, Աստված ոչանի, որ այդպիսի ինչ-որ սցենար լինի Հայաստանում, նկատի ունեմ պատերազմը եւ այն արհավիրքը, որի առաջ կանգնած Մարությանի ամբիցիաները։ Մարությանի ամբիցիան է դառնալ Երևանի քաղաքապետ։ Եվ ոչ ավելի։ 2023 թվականի սեպտեմբերի մասին ենք խոսում։ Կամի բան որ հասկանալի է, որ չէ, եկեք այստեղ էլ մաքսիմալ ազնիվ լինենք, հա, եւ այսինքն դիվանագիտությունը փորձենք մի կողմ դնել, հասկանալի է, որ սա քաղաքական process է, եւ երբ դու ունես արդեն Երևան քաղաքում, մայրաքաղաքում, ամենամեծ համայնքում, ըստ էության երկրորդ ամենախոշոր, ամենակարևոր մանդատը երկրի տարածքում, արդեն դա շատ լուրջ հայտ է ընդհանրապես քաղաքականության։ Կամի բան որ կուզեի ասել, բայց ես չհարցրեցի։ Չէ, թերևս։ Չեմ կարծում, որ չէ, իհարկե մենք կարող ենք եւս մի ժամ խոսել եւ խոսալու թեմա կլիներ, բայց ես բավարարված եմ։ Բայց եթե ավելացնելու բան չկա, համանապակվենք այսքանով։ Ձեզ հաջողություն եմ մաղթում ձեր ձեռնարկներում եւ հույս հայտնենք, որ Հայկ Մարությունյանը կգա մեզ հյուր եւ այս հարցերը արդեն ավելի մանրամասն կքննարկենք իր հետ։ Լավ մնացեք։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն էր Երևանի քաղաքապետի թեկնածու Հայկ Մարությանի ներկայացուցիչ Հակոբ Կարապետյանը, մնացեք 24-ի հետ։